Make it silly now. Ավելի տրադիցիոնալ ֆրանսիան հունական տրադիցիոնները էս են իրանց կլոր գմբեթով հայկականավա չէ չէ էսի հենց իրանցն է էսի ավելի չգիտեմ դելեստը ուզմես նկարեմ այս պալմաները սիրում են նայ ագրի պալմաների տակ նկարեմ դե արի պալմաներով այդ տաճարը վարդան Apelsin kavunu. Ne?
ապերսին խաղում ենք։ Իհարկե խաղապը կարի շատ բարձրացած։ Very good. Have a nice day. Enjoy. Thank you.